Սիրելի հայրենակիցներ, հարգելի ներկաներ, մենք գտնվում ենք ազգային ժողովի դահլիճում, Հայաստանի իշխանության բարձրագույն մարմնի ամբիոնից ես պետք է գնահատական տամ այսօրվա առաջարկներին. Այս ամբիոնից մեկ անգամ չէ, որ ասել եմ, և կսկսեմ դրանից. Երանի այն ժողովրդին, ում առաջնորդը կդառնա նաև լավ ղեկավար. Նիկոլի մասին ընդամենը մեկ նախադասություն կասեմ. Հիմա բոլորը գտել են մի հարմար դավաճան, և բոլոր մեղքերը փորձում են բարդել նրա վրա. Ասում են, խաբել է մեզ. Խաբողը սրիկա է, խաբողը հիմար։ Մենք պետք է ընտրենք, թե այդ երկուսից, որ մի դասակարգման մեջ ենք, ինձ ոչ ոք չի խաբել։ Մենք եկել ենք քննարկելու մի փաստաթուղթ, որը ազգային ժողովի խմբակցության կողմից առաջարկված որպես փաստաթուղթ առ ոչինչ է և ոչնչով չի տարբերվում երկրի գործադիր իշխանության ղեկավարի ստորագրած փաստաթղթից. Ինչու? Որովհետև այս առաջարկությունների առաջի կետում չի գրված, որ Հայաստանի Գերագույն Խորհուրդը հանձինս հայ ժողովրդի մերժում է միջազգային իրավունքի նորմերին հակասող այդ փաստաթղթի բովանդակությունը ամբողջությամբ. Եվ հիմա ինչ? Հիմա ինչ? Ասեմ, դեմ եմ ու գնամ այստեղից, ասեմ, կես ճշմարտությունը ու այսպես իմ խղճի հանգստությամբ գնամ տունը հանգիստ նստեմ, թե ինչպես են շարունակում ավելել երկիրը, ոչ, հավաքվել է այստեղ երևի թե մեր ազգային վերնախավի, ասենք, մի մասը, ինչ պետք է ասենք, լսեցի նախորդ ելույթները, նույն ոգով, ինչ որ փողոցում է նույնը այստեղ, Հայաստանի համար նպաստավոր բանակցություններ, նոր, ինչ էիք ասում, նարա, նոր ղեկավար, նոր արդյունքներ, հա, հա, քանի անգամ եք լսել ես դահլիճից, հայանպաստ արդյունքներ, որն է հայանպաստը, ով է ասել ես տեղից, որն է հայանպաստը, ամեն ինչ արեցիք, կուսակցյան գանձրանից, ամսեկան կարևոր գումարներ էիք վճարում, որպիսի այս ամբիոնից լսեք միայն ձեր ճշմարտությունը, հիմա եկել հասել եմ ամբիոն, ես ասելու եմ, այն ինչ մտացում եմ, երկու առաջարկ ունեմ, մեկ արդեն ասեցի, որև է, խնդրում եմ չխանգարել, ես ես ամբիոնի գինը լավ գիտեմ, հարգում եմ բոլորին, բայց թող այդ հարգանքը չլինի միայն ձևական սիրալիրության արտահայտություն։ Ես հուսով եմ, որ հաջորդ բանախոսները իրենց երեք րոպեում գոնե կանդրադառնան իմ երկու առաջարկներին։ Որևէ իշխանության եկող ուժ, իսկ դա լինելու է իշխանափոխություն, չի կարող ընդունել այնպիսի, նույնպիսի մի խայտառակ փաստաթուղթ, որի մասին մենք, որի բերի տակ մենք 100 տարի ճռում ենք, ամբողջ ազգով. Խոսքը Մոսկվայի պայմանագրի մասին է, խոսքը Ղարսի պայմանագրի մասին է և դրա շարունակության մասին. Ազգային ժողովը առաջին հերթին պետք է մերժի այդ փաստաթղթի բովանդակությունը. Դա պատերազմի կբերի, թե չի բերի, ես դրա վրա չեմ անդրադառնա,
Ամենայն դեպս ազգային ժողովը պետք է քննարկի այդ հարցը։ Բաց նիստում ազգային ժողովի խմբակցությունները, արտախորհրդարանական կուսակցությունները պետք է դրամփակ նիստեր անցկացնեն, գնահատեն բոլոր ռիսկերը, գնահատեն այստեղ արդեն նախկին բանախոսները ասացին, այս թղթի մեջ էլ է գրված, որ կարող ուժեր, մասնագիտական ուժեր, նրանք թող դրամփակ նիստեր անցկացնեն։ Ես ինքս պատերազմի օրերին ներխուժել եմ ազգային ժողով, երկու խմբակցությունների առաջարկել եմ դրամփակ նիստեր, վարչապետին եմ առաջարկել դրամփակ նիստեր մասնագետների մասնակցությամբ, բոլորին շոու է պետք, շոու էիք ուզում, հեսա ես էլ շոու կանեմ։ Երկրորդը, խոսում ենք Արցախի կարգավիճակի մասին, 30 տարի առաջ դավադրություն է տեղի ունեցել հայ ժողովրդի ազգային շահերի նկատմամբ։ 30 տարի առաջ Հայաստանի վերամիավորված Արցախը անջատվել է, անկախացվել է Հայաստանից։ Կարճ կասեմ, դա մի բան է նշանակում։ Հայաստանի իշխանությունները միջազգային իրավունքի վերմակը քաշել են իրենց վրա և դուրս են թողել Արցախին։ Եվ այդ մասին հազար անգամ ասել է և Էրդողանը, և Ալիևը։ Այդ մասին խոսվել է Ֆրանսիայի սենատի նիստում։ Նայում էի ու գիտեք ինչ, ես ոչ արևմտամետ եմ, ոչ ռուսամետ եմ, մի խանգարեք։ Պարոն Խաչատրյան, բոլորը պիտի հասցնեն խոսել։ Պարոն Գոգիսյան, մի խանգարեք, սահմանափակվեք, մի խանգարեք, ոստիկանություն կանչեք, գիտեք իմ պատմությունը, լավ գիտեք, ես երկար չեմ խոսելու, ես որոշել եմ տեղավորվել 10-15 րոպեի մեջ։ Ով ձեր բացացրեք, ով ավելի կարևոր բան ունի ասելու։ Ես զիջեմ իմ տեղը իրեն, չկա, չեմ տեսնում։ Պարոն Խաչատրյան, ամենայն հարգանքով խնդրում եմ հնարավորինս սեղն ժամկետներում ավարտել։ Վերջացնում եմ, հարգանքի վերջին նշույլները իմ մոտ մի կորցրեք։ Պատերազմը դավադիր պատերազմ էր, ես չեմ անվանի դավադիրներին, բոլորը գիտեն, ով չգիտի տգետ է քաղաքականապես, ով գիտի լռում է վախկոտ է, դա դավադիր պատերազմ էր, դավադիրեր սկզբից միջև վերջ, դավադիրեր 30 տարի առաջ տեղի ունեցած դավադրության պատճառով, հիմա բոլոր է, մենակ ասում էին մի ասեք թուրքը ծիծաղում է մեր վրա, հիմա ամբողջ աշխարհն է ծիծաղում մեր վրա, հիմա Ռուսաստանի ամբողջ վերլուծական կազմը, նրանք այո, նրանք չասեմ իրավունք ունեն, մենք ենք թույլ տվել, մենք հայակենտրոն չենք եղել։ Կարճ ասած, եթե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում վերանում են երևույթներից, չգիտեն պատմություն կամ գիտեն վախենում են խոսել, չգիտեն քաղաքականություն ներքին և արտաքին, և չգիտեն աշխարհակաղակականություն, չգիտեն դավադրությունների տեսություն և այդ մասին խոսողներին անվանում են դավադրապաշտներ, ոչ մեկը իրավունք չունի այստեղ որևէ աթոռ զբաղեցնել։ Հայաստանի ազգային ժողովը պարտավոր է քննարկել և որոշել Արցախի կարգավիճակը ինքնուրույն, առանց որևէ մեկին խնդրելու կամ դիմելու։ Ինչ է նշանակում Արցախի անկախություն։ Շատ եմ ասել, չեմ կրկնվի, Արցախը Հայաստանի անբաժան մաս է, թե Նիկոլը Թրանում էլ է ձեզ խաբել։